Լսի, լսի համեր, որ իրականացնես կարդացածս, այս ձերքերը ուժը հատաց, բայց թորան հետ նոր ուժ գտաց, ես տանջված ձերքերս։ Մամ, շտապում ամի կտոր հաստում տեմ դուրս կամելինում։ Սխալ վաներ չանես, ամեղ մարդու չմեղադրես, դա առանձին հարցակողություն համարվում։ Չէ, Արփի, ես անպայման կապացուցեմ, որ դու անմեղ ես, դու այդտեղ երկար չես մնալու, երբեք։ Դու ճիշտ ես, Անուշ, ես չեմ վախենա, ես ուժեղ կլինեմ, ես երջանիկ մարդ եմ, որ ձեզ ունեմ, բայց մամաս ինչի չեկա։ Ես տեղից երբեք չպիտի գնայր ասմիկ, սա է քո տեղը, սա է քո տունը, ես տեղ ես դու իսկ ես երջանիկ։